Ինչ խնդիրներ էին բախվում Տավուշի մարզի երիտասարդները եւ ինչ հնարավորություններ ունեն։ Այս ամենը ամբողջացվել է վերջերս հրապարակված Տավուշի մարզի երիտասարդների աշխատանքային իրավունքները, արդի մարտահրավերներ եւ հնարավորություններ զեկույցում։ Բարև ձեզ, Տավուշի հեռուստաընկերության եթերում այսօր կխոսենք զեկույցի մանրամասների եւ հետազոտության արդյունքների մասին։ Իմ հյուրերն են Արփինե Երիցյանը, քաղաքացիական երիտասարդական կենտրոնի ղեկավար, միասնական սոցիալական ծառայության Իջևանի տարածքային կենտրոնի առաջատար մասնագետ Սմբատ Սուսուլյանը եւ Հայաստանի Հանրապետության առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի Հյուսիսային տարածքային կենտրոնի աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության ապահովման վերահսկողության բաժնի ավագ տեսուչ Գագիկ Մազմանյանը։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն ենք հայտնում եւ ուրախ ենք ձեզ ողջունել Տավուշի հեռուստաընկերության տաղավարում։ Կխնդրեի ներկայացնել Տավուշի մարզի, մասնավորապես Իջևան քաղաքի աշխատաշուկան ինչ պատկեր ունեն եւ ինչ է առաջարկում երիտասարդներին, ինչ հնարավորություններ կան եւ նաեւ խոսենք հակառակ ուղղության մասին, ինչ խոշնդոտներ կան։ Նախ կուզեի շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Կարևորագույն հարց է քննարկում այս հաղորդման ընթացքում։ Երիտասարդությունը մեր երկրի ապագան է եւ մենք նույնպես գործիբերումով լուրջ ուշադրություն ենք դարձնում երիտասարդների հետ տարվող աշխատանքներին, հատկապես նրանց աշխատանքի տեղորման գործընթացի կազմակերպմանը։ Հիմնական աշխատանքներից մեկը, գործառույթներից մեկը միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնի, դա թափուր աշխատատեղերի հայտնաբերումն է գործատուների հետ համագործակցության արդյունքում եւ հարմար կադրերի ընտրությունը եւ աշխատանքի տեղավորումը։ Նշեմ, որ մեր մոտ ընդհանուր աշխատանք փնտրողների թիվը կազմել է 1789 շահառու ունենք, որից 1592-ին ու 92-ը ստացել են գործազուրկի, ուրեմն կարգավիճակ, նրանց 16%-ը երիտասարդներ են, այսինքն միջև 29 տարեկան անձինք են։ Այդ տվյալները միայն Իջևան քաղաքին է վերաբերում։ Իջևանի տվյալները, Իջևանի տարածաշրջանի նաև գյուղական բնակավայրերի։ Գյուղական բնակավայրերին է վերաբերվում։ Ներկայումս ունենք 62 թափուր աշխատատեղեր, հիմնականում դա սպասարկման ոլորտի, առևտրի ոլորտի, կրթության ոլորտի նույնպես ունենք թափուր աշխատատեղեր եւ մեր շահառուների հետ որոշակի աշխատանք տանելով կարողանում ենք ուրեմն նրանց աշխատանքի տեղավորել։ Աշխատանքի տեղավորվածների մոտ ուրեմն 41%-ը միջև այժմ երիտասարդներ են հանդիսանում։ Հիմնական գործատուների խոչընդոտներից կարելի է նշել, որ գործատուները հիմնականում պահանջում են փորձ ունեցող եւ որոշակի մասնագիտական կրթություն ունեցող ուրեմն անձանց, բայց կարողանում ենք մենք որոշակի աշխատանքներ տանել պետական ծրագրերի շրջանակում եւ այդ գործընթացները որոշակի չափով այդ ռիսկերը նվազեցնել եւ կարողանում ենք մարդկանց տեղավորել աշխատանքի, այդ թվում նաեւ երիտասարդներին։ Իսկ նշեցիք, որ կան թափուր հաստիկներ համայնքում, ինչպես կարող ենք ծանոթանալ այդ հաստիկների ցուցակներին։ Մենք կարող ենք մտնել employment.am կայքին, նաև մենք ունենք Facebook-յան մեջ մեր տարածքային կենտրոնը, կարող են այցելել մեզ միասնական սոցիալական ծառայություն, մանրամասն մենք որ հետաքրքրում է թափուր աշխատատեղերը եւ պետական զբաղվածության ծրագրերի, պետական ծրագրերի ցանկանում են ուրեմն տեղեկատվություն ստանալ սպառիչ, կարող են դիմել մեզ եւ մենք մեր այդ ամբողջ ինֆորմացիան կարող ենք տրամադրել իրենց եւ նաեւ եթե ցանկանան իրենք որևէ տեղում աշխատել, ապա կուղորթենք այդ գործատուի մոտ եւ իրենք կարող են ընտրել հարմար աշխատանք եւ տեղավորվել ուրեմն աշխատանքի։
Շնորհակալություն։ Ես հաղորդման սկզբում նշեցի, որ ընթացիկ տարում Քաղաքացիական երիտասարդական կենտրոնը իրականացրել է հետազոտություն երիտասարդության աշխատանքային իրավունքների շրջանակում և հետաքրքիր է իմանալ աշխատանքային իրավունքների պաշտպանվածության տեսանկյունից. Երիտասարդությունը, երիտասարդները արդյոք ունեն հատուկ խոցելիություն իրավավորում։ Մեր հետազոտության նախորդած բազմաթիվ հետազոտություններ եւ այդ թվում մեր հետազոտությունը եւս ցույց են տալիս, որ երիտասարդները որպես առանձին վերցած սոցիալական խումբ զբաղվածության ոլորտում ունեն հատուկ խոցելիություն, որը առաջին հերթին հենց տարիքով է պայմանավորված։ Ընդ որում աշխատանքային իրավունքներ իրացնելիս խնդիրները սկսվում են դեռևս այն պահին, այն կետում, երբ երիտասարդները փորձում են մասնագիտական կրթություն ստանալուց հետո մուտք գործել աշխատաշուկա։ Ամենամեծ խնդիրը, որի մասին մատնանշում են նաև մեր հետազոտության արդյունքները, դա այն է, որ գործատունները հիմնականում պահանջում են մասնագիտական փորձ, փորձված կադրերով են ուզում համալրել թափուր աշխատատեղերը, իսկ օբյեկտիվ պատճառներով երիտասարդները այդ փորձ չեն ունենում։ Իհարկե, վերջերս ընդունվեց կամավորության մասին օրենքը, ես հուսով եմ, որ սա ինչ-որ չափով կարող է նպաստել այս խնդրի կարգավորմանը, բայց մինչև այսօր այդ խնդիրը բաց է եղել։ Անգամ այն պահին, երբ երիտասարդները կարողանում են աշխատանք գտնել, փորձի բացակայություն ունենալով, խնդիրներ են ծագում նաև աշխատանքային բուն գործընթացում, մասնավորապես խոսքը տարիքային խոցելիության մասին է, հա, խնդրական վերաբերմունքի մասին է։ Հատկապես դա մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ դրսևորվում են պետական հատվածում, երբ ավելի տարեց, ասենք տարեց, ավելի փորձառու եւ ավելի տարիքով մասնագետները ավելի դժկամորեն են կիսվում գիտելիքով, փորձով, քանի որ մրցակից են պոտենցիալ դիտում։ Սա իհարկե որից առանձին վերցած կազմակերպության ներսում ինստիտուցիոնալ հիշողության, կազմակերպության պահպանման ու փոխանցման տեսանկյունից մեծ խնդիրներ է առաջացնում։ Բացի այդ, խոցելությունը դրսևորվում է նրանով, որ նաև աշխատավարձի վճարման ժամանակ անհավասար վերաբերմունք են արժանանում, հա, այսինքն միևնույն աշխատանքի համար, նույն աշխատանքի համար ավելի փորձառու մասնագետները ավելի բարձր են վարձատրվում գործատուների կողմից, քան երիտասարդները։ Իհարկե, այս ոլորտում խնդիրները բազմաշերտ են ու շատ-շատ են, երբ սկսեցինք ուսումնասիրել ընթացը եւ այս ողջ սպեկտրը չենք պատկերացնում, եթե մասնավորացնեմ ու պրոյեկտեմ Տավուշի մարզի վրա խնդիրները, երիտասարդների, հատկապես հեռավոր համայնքներում ապրող երիտասարդների համար խնդիր է զուտ համայնքային ենթակառուցվածքների բացակայությունը։ Խոսքս մասնավորապես համայնքային տրանսպորտի մասին է։ Երբեմն հավելյալ խնդիրներ է ստեղծում երիտասարդների համար, որոնք բնակվում են հեռավոր բնակավայրում, ենթադրենք աշխատանք են գտնում X բնակավայրում, բայց կանոնավոր տրանսպորտի բացակայության պայմաններում խնդիր է դառնում այդ աշխատանքի ներկանալը, սա ընդհանուր գծերով։ Աշխատանքային միջավայրում հաճախ լինում են աշխատանքային վեճեր, վիճաբանություններ, եւ հետաքրքիր է, թե որոնք են այս վեճերի հիմնական պատճառները եւ սրանց հետևանքները նաեւ, եւ կցանկանայի առանձնացնենք երիտասարդությունը, հաշմանդամություն ունեցող անձանց ու կանանց, ինչ հետևանքներ են ունենում աշխատանքային վեճերը այս խմբերի համար։ Հղում կատարելով մեր հետազոտությանը ասեմ, որ ընդհանրապես աշխատանքային հարաբերությունները սկսում են այն պահին, այն կետում, երբ կնքվում է աշխատանքային պայմանագիր։ Խնդիրը երիտասարդների պարագայում կանում է նրանում, որ երբեմն սա հատկապես վերաբերել է մասնավոր հատվածին։ Աշխատանքային պայմանագրեր գործատուները խուսափում են կնքել երիտասարդների հետ, հիմնականում ստվերային շուկայում են ներգրաված լինում։ Բացի այդ, անգամ կնքելիս նախապատվությունը տրվում է ծառայությունների մատուցման պայմանագրերին եւ ոչ աշխատանքային պայմանագրերին։ Գործատուները հասկանալի պատճառներով խուսափում են աշխատանքային պայմանագրերից, որովհետեւ այդ պարագայում իրենք նաեւ պարտավորվածություն ունեն որոշակի սոցիալական, առողջապահական երաշխիքներ ապահովել։ Սա խնդիր է։ Ընդհանրապես մյուս կողմից կարևոր է նաև նշել, որ երիտասարդների շրջանում շատ թույլ է իրազեկվածությունը աշխատանքային պայմանագրերի բովանդակության վերաբերյալ։ Այստեղ իհարկե պատասխանատվության բեռը միաժամանակ եւ գործատուների վրա է եւ երիտասարդների, թեպետ օրենքը այս տեսանկյունից հստակ մատնանշում է, որ բովանդակության ներկայացնելը միանշանակ գործատուի պատասխանատվությունն է, բայց սա կարծում եմ զերծ չի պատահում նաեւ երիտասարդների պատասխանատվության, հա, այդ պահը։
Իսկ երբ դու տեղյակ չես սեփական իրավունքներից, պարտականություններից, դա հավելյալ խնդիրներ է առաջ բերում։ Նշեցիք, որ մասնավորեցնենք նաև դեպքը, խնդիրները, հաշմանդամություն եւ կանանց նկատմամբ, այո, այն խնդիրները, որ վերաբերել են երիտասարդների համար, նույնատիպ են նաև այս խմբերի համար, բայց առավել սուր արտահայտված։ Այսպես հաշմանդամություն ունեցող անձինք կրկնակի խտրականության է վերաբերվում, նաև իրենց ֆիզիկական սահմանափակումների պատճառով։ Գործատուների մեծամասնությունը չի կարողանում աշխատանքային, չի ապահովում աշխատանքային միջավայրի ադապտացումը, հարմարացումը նրանց անհատական խնդիրներին, երբեմն նույնիսկ չիմացության պատճառով, ոչ երբեմն պարտադիր չէ, որ դա պայմանավորված լինի հատուկ մտայնության։ Բացի այդ, հաշմանդամները, այսպեսի մի խնդիր կա, չգիտեմ գործընկերներս այս մասով կհավելեն թե չէ, բայց պետական աջակցության ծրագրերը մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ նաև որոշ չափով հաշմանդամներին դրդում են աշխատանք չորոնելուն, այսինքն ինչ որ հարմարավետության զոնա է ձևավորվում, քանի որ հա երբ չես աշխատում, ստանում ես հաշմանդամության նպաստ, ես մի տեսակ հարմար դաշտ է ձևավորում, եւ երբեմն գերադասում են ուղղակի չաշխատել, նամանավանդ որ աշխատավայրում հավելյալ խնդիրների են բախվում։ Կանանց խնդիրների վերաբերյալ անդրադառնալիս իհարկե շարք շատ ավելի լայն, ավելի ընդգրկուն է։ Կանայք ավելի շատ տնային աշխատանքներում են մեծ ամասամբ ընդգրկված, մեր մասին է խոսքը, որոնք չվարձատրվող են։ Խնդիր է նաև այն, որ երբեմն այն դեպքերում, երբ կանայք իրենք են ցանկանում մասնագիտական գործունեությամբ զբաղվել, շատ դեպքերում ընտանիքներն են դեմ լինում, որովհետև նույն ընտանիքի սահմաններում կանայք բավականին մեծ աշխատանքներ են կատարում։ Բացի այդ, գործատուները կանանց նկատմամբ որոշակի խտրականություն են պայման ցուցաբերում կապված նրանց ընտանեկան կարգավիճակով, օրինակ ամուսնացած երեխաներ ունեցող կանայք ավելի քիչ են ներգրավում աշխատանքներում, որովհետև գործատուն հասկանում է, որ երիտասարդ կինը նաև ապագայում մայրանալու հարց է մեջտակալու, հետևաբար ինչ-որ ժամանակ նաև աշխատանքից բացակայելու խնդիր է լինելու, նոր աշխատանքով աշխատակցով համալրելու անհրաժեշտություն է առաջանալու եւ այլն։ Բացի այդ, խնդիր է, որ բարձր պաշտոններում կանայք բավականաչափ ներկայացված չեն, եւ անգամ ներկայացվածնել դեպքում էլի աշխատավարձերի անհամաչափություն կա։ Վերջին հետազոտությունները ցույց են տալիս, եթե չեմ սխալվում, աշխատավարձերի այդ խզումը տղամարդկանց եւ կանանց միջև կազմում է մոտ 25%, ինչը կարծում եմ բավականին զգալի ցուցանիշ է։ Պետական աջակցության ծրագրերի մասով արդյոք մոտեցումը միգուցե փոխվի, որովհետև եթե աջակցությունները չլինեն, ինքը ինքնին արդեն երիտասարդության հանդեպ սենց անտարբեր վերաբերմունքի դրսևորում կարող է լինել, միգուցե մոտեցումը փոխվի։ Փորձագիտական համայնքը վաղուց է խոսում, որ զբաղության ոլորտում տարվող քաղաքականությունը թարմացման կարիք ունի, դա կլինեն վերանայումներ, թե օրենքի փոփոխություններ, դա մանրակրկիտ ուսումնասիրության կարիք կա, հա, ընդ որում բազմաշահառու քննարկումների։ Մենք նաև մեր հետազոտության արդյունքում առաջարկությունների բլոկ ենք մշակել, որ ներկայացնելու ենք գերատեսչություններին, այդ թվում նաև այս առաջարկությամբ ենք հանդես գալիս, որ բոլոր դեպի քաղաքականության մշակման գործընթացներում հավասարապես ներկայացված են բոլոր շահագրգեր կողմերը, ներառյալ գործատուները, որտեղ ամեն մեկը իր մասով ասելիք ունի, որը կարևոր է։ Եթե կունենաք լրացումներ, նախ շնորհակալություն հրավերի համար, շատ ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում։ Ես էլ կներկայացնեմ մոտեցումները նշված հարցի վերաբերյալ, ընդհանրապես ասենք, հայ աշխատանքային օրենսգրքով սահմանված են հստակ բոլոր իրավունքները եւ պարտականությունները, ինչպես նաեւ հայ աշխատանքային օրենսգրքի 84 հոդվածով, ինչպես նշված է մեր բանախոսի կողմից, միանշանակ ֆիքսված է, թե ինչ պետք է ներառնի աշխատանքային պայմանագիրը իր մեջ, եւ աշխատանքային պայմանագրի բովանդակության համար պատասխանատվությունը կրում է միայն գործատուն, որովհետեւ գործատուն պարտավոր է ինքն է կնքող կողմ համարվում, ճիշտ է, երկրորդ կողմը աշխատակիցն է, բայց աշխատակիցը պարտավոր չէ իմանալ աշխատանքային օրենսգրքի այն բովանդակությունները, որոնք գործատուն ներառել նրա մեջ, գործատուն դրա համար պատասխանատվություն է կրում, այսինքն եթե աշխատողը փորձի օրինակից ասենք, էլ եթե աշխատողը համաձայն է, որ իր ամիսը իրեն վճարեն 50,000 դրամ, բայց գործատուն գիտի, որ Հայաստանի Հանրապետության գործող նվազագույն ամսական աշխատավարձը 75,000 դրամ է, դրանից ցածրի ինքը իրավունք չունի տալու, անկախ նրանց աշխատողը համաձայն է թե չէ, այսինքն պատասխանատվությունը կրելու է միանշանակ գործատուն։
Երկրորդ, ինչպես առաջարկվեց, ուրեմն հայ աշխատանքային օրենսգրքով նաև սահմանված է փորձաշրջան հասկացողությունը բոլորի համար, այսինքն փորձաշրջան կարող է լինել երկու պարագայում. Երբ գործատուն ուզում է տեսնել աշխատողը համապատասխանում է նշված պաշտոնին թե ոչ, և երկրորդ, երբ աշխատողը ինքն է ուզում տեսնել ինքը կարող է այդ աշխատանքը կատարել թե ոչ. Ուրեմն փորձաշրջան թույլատրում է աշխատանքային պայմանագրով նշում է փորձաշրջան առավելագույն ասենք 3 ամիս, այդ ընթացքում գործատուն կամ որոշում է, որ պետք է աշխատի հաջորդը կամ չպետք է աշխատի։ Ուրեմն ինչպես նաև ՀՀ աշխատանքային օրենսգրք 201 հոդվածով 2011 սահմանված է դա վերջին փոփոխություններից էր, որ գործատուն իրավունք ունի իր մոտ ընդունել աշակերտների, սովորեցնել, վճարելով բնականաբար ոչ պակաս քան նվազագույն ամսական աշխատավարձը։ Սակայն այստեղ ասենք մեր ուսումնասիրությունների ստուգումների արդյունքում մի հետաքրքիր բան է պարզվում, որ ասենք գործատուն եթե ընդունում է այդ աշխատողին, ապա նրա հետ կնքում է պայմանագիր, ինչպես սովորական բոլորի հետ, որ այդ մարդը պետք է աշխատի և պետք է ստանա համապատասխան վարձատրություն, ոչ պակաս գործող ամսական նվազագույն աշխատավարձը։ Գործատուները այստեղ մի ռիսկի են հանդիպում ընդհանրապես, որ իրենց մոտ, այսինքն տվյալ մարդը սովորելով այդ մասնագիտությունը, հետո իրենց թողնում գնում է, այսինքն գործատուն միջոցներ տրամադրեց, ներդրեց, բայց աշխատողը հետո հեռացավ այլտեղ, դրա համար նրանց հետ կնքում է այնպիսի պայմանագիր, որ ասենք իրենց մոտ այդ ուսուցումից հետո գոնե պետք է աշխատի մի տարի կամ երկու կամ երեք, նայած ինչ ուսուցումը, ինչ կարգի գումարներ է գործատուն ներդրել դրա համար։ Եվ եթե հանկարծ ասենք ուսման կեսից թողեց գնաց, այդ ժամանակ աշխատողը պարտավոր է այդ ամբողջ գումարները հետ վճարել, նոր ասենք թողնի հեռանալ գործատուի մոտից։ Նենց որ այսօր ասենք իրականությունը թույլատալիս, որ գործատուն ուսուցանում, բայց գործատուների մեծ մասը, որովհետև այդ ուսուցման պրոցեսը իրանց վրա թանկ է նստում, ու երաշխիք չունեն, որ հետո հետ կվերադարձվի այդ պրակտիկան, դրա համար նրանք բոլորը, ինչպես դուք տեղ ասեցիք, նրանց միշտ էլ ավելի ցանկալի է, որպես իրենք ընդունեն արդեն մասնագիտական որակում ունեցող տվյալ աշխատանքային տիրապետող, աշխատանքային գործառույթներին տիրապետող աշխատակից։ Բացի այդ, ուրեմն ասեմ, եթե խոսքը երիտասարդությանն է գնում, ասեմ ձեզ, ուրեմն ոչ միայն, ինչպես նշեցիք, մասնավոր սեկտորում, այլ նաև կա ասենք պետական սեկտորում, բոլոր դե գիտեք, թե քաղցարայցյան հանրային ծառայությունը ընդհանրապես ընդեղ աշճանային վճարում ա գնում, թե ինչ ասենք աշխատավարձ ընդեղ ունենք օրենք, Հայաստանի Հանրապետության օրենք, պետական պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքն է, ուրեմն նաև ընդեղ էլ ասենք այդ նույն ձեր ասած տարանջատում ընդեղ կա, այսինքն եթե մարդը չունի մասնագիտական այդ ուսուցման ժամանակահատված չի աշխատել, ընդեղ ասենք օրինակ կա կրտսեր մասնագետ, առաջատար մասնագետներ և այդպես շարունակ, չէ, կրտսերի համար ընդհանրապես տասնամյա կրթություն է պահանջվում և ոչ մի աշխատանքային ստաժ, որը բնականաբար ենթադրում էր ինձ ամենացածր աշխատավարձը, իսկ արդեն մնացածը, որ գալիս են ասենք ընդեղ կա գլխավոր մասնագետ, ավագ մասնագետ և այդպես, նրանց համար արդեն պահանջում է որոշակի աշխատանքային ստաժ։ Ուրեմն երիտասարդությունը այսօր մի հետաքրքիր միտում եմ նկարտել ես իրենց մոտ, ասեմ ձեզ, ոչ մեկը չեն ուզում, որ աշճանական առաջ գնա, նրանց հետաքրքրում է մի անգամից և շատ, բայց նման պետք չի, այսինքն եթե ես արդեն այդ ոլորտում աշխատում 18 տարի և ավել, բնականաբար իմ աշխատավարձը բարձր, բացի այդ սանդղակով իմ աշխատավարձը ամեն տարի բարձրացել է, իսկ երիտասարդները գալով մի անգամ ուզում են բարձրացնել, նման կատեգորիա, նման հասկացողություն պետական մարմիններում, ինչպես դուք նշեցիք, բնականաբար չկա, այսինքն կա վարձատրության, պետական պաշտոնյաների վարձատրության մասին օրենք, որտեղ հստակ ֆիքսված է իրենց ստանդարտով բոլորը վարձատրվում է։ Ին համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, կադրերի հոսնության մասին նաև մեր հետազոտության արդյունքներն են ցույց տալիս, ինչպես հանրապետության տարածքում, այնպես համայնքից դուրս շատ ուժեղ արտահոսք է նկատվում, խնդիրները, պատճառները տարբեր են, որոշ դեպքերում Տավուշի մարզում աշխատաշուկան չի առաջարկում են աշխատանք, են թափուր աշխատատեղերը, որը գրավիչ են երիտասարդի համար։ Վերջին տարիների զարգացումների միտումի Տավուշի մարզի աշխատաշուկայում բերում են նրան, որ ավելի շատ են այսօր առաջարկները գործատուների կողմից սպասարկման առևտրի ոլորտում, այսինքն երիտասարդները կարող են աշխատել հյուրանոցներում, հյուրատներում, սպասարկման կետերում և այլն, բայց այս տիպի աշխատանքները գրավիչ չեն երիտասարդների համար ամենատարբեր պատճառներով, վարձատրության սանդղակից սկսած, որ բավականին ցածր է, ավարտած ինչ-որ հանրային ընկալումներով և կարծրատիպերով, որ այդքան էլ մոդայիկ մասնագիտություններ չէ։ Սպասարկման ոլորտին ես հավելեմ նաև, մեր մարզը գյուղատնտեսական ուղղվածությամբ է, ու այս պարագայում երիտասարդները նաև չեն ներգրավված, չեն
գյուղատնտեսական աշխատանքներում, այսինքն տարաբնույթ այդ աշխատանքները, որ ժամանակին շատ արդիական էր Տավուշի մարզում, այսօր պարզապես մոռացության են մատնվել, ոչնչացվում են, միայն այն պատճառով, որ չկան մասնագետներ եւ մասնագետներն էլ արդեն թոշակ են անցել։ Իրական գյուղատնտեսության դանդաղ զարգանալուն կամ լավ չզարգանալուն մարզում պայմանավորված է մի քանի հանգամանքները, որոնցից մեկը ամենաոբյեկտիվը դա աշխարհագրական տեղակայումն է մարզի, սամանին մոտիկությունը պատճառով շատ հողեր, վարելահողեր, ուղղակի չեն օգտագործվում այն ծավալները, որ կարող են օգտագործվել, բայց դրան զուգահեռ ես լրիվ համամիտ եմ, ես ոլորտ ուղղակի գրավիչ երիտասարդներին, ես հիշում եմ մի քանի տարի առաջ փորձ արվեց նաև խելացի գյուղատնտեսության ինչ-որ կոմպոնենտներ ներդրել մարզ, բայց էլի հարց չկարգավորվեց։ Կարծում եմ, ստեղ շատ խորքային պատկերացումների հարց ունենք։ Երիտասարդների մոտ գյուղատնտեսական աշխատանքը միշտ ասոցացվում է ծանր չարթարացված, ֆիզիկապես այո, շատ զմանշեցնող աշխատանքի հետ, իսկ երիտասարդները չեն ուզում, հա, որովհետև նայում են միջազգային միտումների զարգացումներին եւ ցանկանում են ավելի թեթեւ ու բարձր տրվող, բայց կուզեի փորձաշրջանների հետ կապված մի հավելում անել, 3 ամսյա փորձաշրջանների հետ մեր հետազոտությունը նաև ցույց են տալիս, որ ցավոք սրտի այս փորձաշրջանները չարաշահումների տեղիք են տալիս գործատուների կողմից, այսինքն ինչ սխեմա է աշխատում։ Ես վերցնում եմ երիտասարդ աշխատողի 3 ամիս ժամկետով, ժամկետը լրանում է, ես չեմ ընդունում աշխատողին որպես մշտական աշխատող եւ փոխարենը նորին եմ վերցնում, այսպես ցիկլաձև կրկնվում է, այսինքն երբեմն այս խնդիրը կա աշխատաշուկայում, դրա մասին նաև մեր երիտասարդների շրջանում անցկացրած ֆոկուս խմբային քննարկումներն են դուրս հանել, սա եւս կարևորագույն խնդիր է, որ կուզենայի անդրադարձ կատարվեր։ Ես միլիոնացում, եթե կարելի է, ուրեմն պետության կողմից մեր միջոցով գյուղատնտեսության ոլորտում իրականացվում է մի ծրագիր, որը կոչվում է սեզոնային զբաղվածության միջոցով գյուղացական տնտեսությունների խթանման ծրագիր։ Այդ ծրագրի շրջանակում հիմնականում ընդգրկվում են սահմանային սահմանամերձ բնակավայրերի բնակիչները 50-ից իրենք 180 օր տևողությամբ ծրագրի տևողությունն է, եւ այդ ծրագրի շրջանակում իրենք 150,000-ից մինչեւ 350,000 դրամի աջակցություն են տրամադրվում այս գյուղացիա այդ մշակաբույսի մշակության համար։ Նշեմ, որ այս տարի այդ ծրագրերի թիվը անցած տարվա համեմատ աճ է տեղի ունեցել, մոտ 88 ծրագիր ենք այս տարի իրականացնում առայժմ, բայց ծրագրերի թիվը էլ մեծանալու է կապված աշնանացանի հետ, և նշեմ նաև այդ 88-ից 8-ը երիտասարդներ են, որոնք որ իրենց ցանկությունն են հայտնել ընդգրկվել այդ ծրագրերի մեջ և զբաղվել գյուղատնտեսությամբ, և այդ ծրագիրը նաև կարողանում է որոշակի չափով աջակցել են գյուղացիական տնտեսություններին, որոնք որ որոշակի դժվարություններ ունեն այդ հողատարածքների մշակության, նաև ֆինանսական որոշակի խնդիրներ լուծելու համար։ Շատ բարի, անդրադառնանք դարձյալ աշխատանքային միջավայրում երիտասարդների ներգրավվածությանը։ Ինչ խտրականության դեպքերը դարձյալ շատ են աշխատանքային միջավայրներում, և հետաքրքիր է, թե ինչպես են դրսևորվում դրանք։ Դարձյալ խնդրի թիրախավորված առանձնացնեն երիտասարդներին, կանանց և հաշմանդամություն ունեցող անձանց։ Ընդհանրապես դիմումներ շատ են եղնում, բայց ընդամենը այդքան դիմումների մեջ կարելի ասել, որ 2 անգամ է եղել, որ խտրականության դեպք է եղել, որովհետև մնացած բոլոր դեպքերը հիմնականում վերաբերվել աշխատանքային պայմաններին, աշխատավարձի ուշվճարում կամ չվճարման կամ վերջնահաշվարկի, իսկ խտրականության, ասենք դա, եթե ինչ-որ տեղ գլոբալ տեսանկյունից նայենք, որը մեր ներկայացված էր որպես խտրականություն, դա ոչ թե խտրականություն էր, ավելի ճիշտ այլ գործատուի որոշում, որովհետև գործատուն, ասենք, ուներ թոշակային տարիքի հասած 5 աշխատակից, 2-ին ազատել էր, 3-ին չէ, ու նրանք ասում էին խիա հենց ինձ ազատել և ոչ թե նրանց, խիա խտրականություն դրել, բայց գործատուն մեզ հիմնավորեց, որ որովհետև ելնելով իրենց մասնագիտական որակավորումից, իրենց պատրաստվածությունից, իրենց աշխատանքի ներկայանալու, իրենց այդ ջանքը եռանդը տրամադրելու, ավելի լավ է այս 3-ը մնան իմ մոտ, քան թե 2-ը, որովհետև այն 2-ը չունեն այն
Miguțe teștea can aveli kice în dimum în pajaro, vor hătra can himco, vireau cării, hahtumă arzana grele, cam barteha, vor apatuțele în cam data can carco, vor hătra can himco, aș hata în canirea cării, vot na harmele, cartul meste cu achi data can naha de arșe vor esmasov lineri, în inciorceapov, hătani neves hantinerii verhan mană. Այս կատրականությունը անշուշտ կա, երբեմն քողարկված, երբեմն ոչ ենքան քողարկված ձևով, ինչպես արդեն նշեցի, առաջին թիրախում կատրականության կանայք են, հաշմանդամությունեց ողանձինք են, ուրիշ բան չլինի աշխատանքային հայտարարությունների խտրական ձևակերպումները, հա, կամ բարետես կանայք, տարիքային արդեն դա համ, որովհետև վերահսկողությունն էլ տվեցին մեզ այդ հայտարարությունները, նման հայտարարությունը, եթե ուշադի եղնեք, վերջին շրջանում այո բացակայում է։ Բացակայում, առաջ շատ կար, չէ՞, բարետես 25-ից 30 տարեկան կանայք, բայց այսօր եթե նայեք, այդ նման հայտարարությունները համարյա չկա արդեն։ Հա, այդ հայտարարությունների մասով դրական տենդենսը անշուշտ կա, բայց նաև այդ դրսևորումները խտրականությամբ շարունակում են լինել, դրա մասին բարձրացնում էին նաև հաշմանդամություն ունեցող անձինք, իհարկե այս մասին խոսել նրանց համար դժվար էր, որովհետև ընդունել, որ քոֆիզիկական մտավոր կարողություններով պայմանավորված է խնդիրը տեղի ունեցել, այդքան էլ ցանկալի չէ ռեսպոնդենտների կողմից, բայց ամեն դեպքում սրա մասին ասվել է, զուտ այն ուրիշ բան չլինի, գործատուների ավելի դժկամությամբ են աշխատանքի վերցնում հաշմանդամություն ունեցող անձանց, որովհետև հավելյալ, այսպես ասած, բյառի տակ են գլուխ տնում, աշխատանքային տարածքի ադապտացում, հարմարացում, նրանց համար կյանքի անվտանգության համար հատուկ պայմանների ապահովում և այլն։ Այսինքն սա ավելի երկար դժվար ուղի է, եթե դու ընտրում ես հաշմանդամություն ունեցող անձի, հա, որպես քեզ աշխատակից, եւ չէ, ուրեմն ասեմ ձեզ, դա այդքան էլ դեմ չի, որովհետեւ պետական երաշխիքներ կան, եթե ասենք դա կերնի պետական կազմակերպություն կամ սեփական կազմակերպություն, եթե ընդունում են հաշվանդամ ունեցող անձին, իրանց որոշակի արտոնություններ ատրվում, իրանց որոշակի փոխհատուցումներ ատրվում, դրա դիմաց հարցը այն է, որ ոչ բոլոր կազմակերպությունները կարող են հաշվանդամություն ունեցող մարդկանց ընդգրկել իրանց աշխատանքների մեջ, նայած հետո կան տարբեր տեսակի հաշվանդամություն կա, ասենք, եթե բժշկասոցիալական փորձակցություններ մարդուն հաշվանդամ է ճանաչել, դրա հետ միասին տալիս է այն աշխատանքների ցանկը, որոնք անձնավորությունը իրավունք չունի կատարելու, տեղ կերնի ֆիզիկական ծանր աշխատանքը, տեղ կերնի մտավոր հուզական, տեղ կերնի, ասենք, ոտքի վրա կանգնած աշխատանքը, տեղ կերնի, որ իրան չի թույլատրում ամբողջ, ասենք, աշխատանքային օրվա աշխատանքը, այս բաներ կան, որ ասենք, կարող է նաև գործատուն ցանկանա, բայց այդ մարդու ինքն հնարավորություն չունենա, որովհետև իր մոտ ելնելով իր աշխատանքի բնույթից նշված աշխատանքները սահմանափակեն, այսինքն չի կարող տվյալ անձնավորությունը իր մոտ աշխատի։ Ես մի լրացում անեմ։ Իհարկե։ Մեր ընկերը ճիշտ նշեց, ուրեմն սեզոնային զբաղվածության այդ ծրագրերի խթանման ծրագրերի ժամանակ եւ նաև մենք ընդգրկում ենք հաշմանդամներ եւ մենք առաջնորդվում ենք վերականգնողական այդ ծրագրի յուրաքանչյուր հաշմանդամի վածատրվում, վերականգնողական անհատական ծրագիր գոյություն ունի, որը որ այդ բժշկափորձագիտական հանձնաժողովն է մշակում և մենք պարտադիր հաշվի ենք առնում իր ֆիզիկական կարողությունները, այսինքն ինքը ինչի է ընդունակ և ինչ աշխատանքներ կարող է կատարել և դրա հիման վրա նոր կարողանում ենք արդեն իրեն այդ ծրագրի համար ընդգրկել այդ աշխատանքները։ Խոսենք նաև պետական քաղաքականությունից, պետության մոտեցումների զբաղվածության տեղավորման, աշխատանքի տեղավորման գործում։ Այս առումով այսօր ինչ ծրագրեր ունենք, որոնք միասնական սոցիալական ծառայությունն է առաջարկում։ Ուրեմն տարեստարի կատարելագործվում է զբաղվածության մասին, բնակչության զբաղվածության մասին օրենքը, հետևաբար ելնելով տնտեսական իրավիճակից փոփոխությունների են ենթարկվում բոլոր ծրագրերը և լինում են նոր ծրագրեր, փակվում են հիները,
Ներկայումս մեր կողմից մի քանի ծրագրեր են իրականացվում, հատկապես ես նշեմ երիտասարդների վերաբերյալ. Ահա, երիտասարդության հատկապես, քանի որ մեր հաղորդումը վերաբերվում է երիտասարդությանը, ուրեմն մեր մոտ մի քանի տարի արդեն իրականացվում է Ադրբեջանի կողմից 2016-20 թվականների կողմից ծանծազերծված պատերազմում մասնակիցների, որոնք գործազուրկ են այդ խմբի մարդկանց, ուրեմն աշխատանքի տեղավորման ծրագիր ենք իրականացնում 3 փոքր տարբեր կոմպոնենտներով, ուղղություններով. Առաջի ծրագիրը դա միանվագ փոխհատուցում գործատուին մոտ 300,000 դրամի շրջանակում աջակցություն ենք տրամադրում գործատուին, որպեսզի գործատուն տվյալ աշխատանք փնտրողին, երիտասարդին ընդունի աշխատանքի և որոշակի հմտություններ նաև փորձաշրջան անցնելուց հետո տեղավորի աշխատանքի։ Մեր բոլոր զբաղվածության պետական ծրագրերում, ուրեմն ծրագրի տևողությունը սկզբից մինչև վերջ 1 տարի է։ Եթե կողմերից որևէ մեկը խախտում է այդ պայմանը, ապա այդ ամբողջ վճարված գումարները հետավերադարձվում պետական բյուջե։ Նշեմ նաև, որ ոչ բոլոր ուրեմն կազմակերպություններն են, որ կարողանում են օրինակ մասնագիտական ուսուցման վերապատրաստման ուրեմն ծրագրեր իրականացնել։ Մեր հաջորդ ուղղությունը դա մասնագիտական նման կատեգորիայի անձանց մասնագիտական ուսուցման ուրեմն կազմակերպումն է, 5 ամիս ուրեմն ուսուցումակազմակերպում տվյալ երիտասարդի համար, որը ընդգրկվում է այդ ծրագրը, ընդգրկվելու է այդ ծրագրի մեջ։ Գործատուին վճարվում է 50,000 դրամ գումար, իսկ շահառուն ստանում է 37,500 դրամ, դա 5 ամսում, ուրեմն կրթաթոշակ։ Ուսուցման ավարտից հետո շահառուն ընդունվելով աշխատանքից արդեն պետությունը նրա եկամտահարկը 9 ամսվա կտրվածքով ամեն ամիս ուրեմն փոխհատուցում է պետության կողմից, որը որ գործատուների համար ինձ թվում է կարևոր խթան է հանդիսանում այդ ֆինանսական միջոցների աջակցություն ստանալու համար։ Բացի այդ, կա նաև պրակտիկա դասընթման ծրագիր, եթե տվյալ շահառուն ունենում է մասնագիտություն, սակայն չունի աշխատանքային փորձ, 3 ամսվա ընթացքում այդ պրակտիկան իրականացվում է, ինքը կրթաթոշակ ստանում, աշխատավարձ ստանում, նվազագույն աշխատավարձ ցափով, և նրանից հետո արդեն գործատուն ուրեմն տեղավորում է իր մոտ աշխատանքին։ Հիմնական աշխատանքները գործատուների հետ, մեր հիմնական խնդիրը քիչ առաջ նշեցի, որ նպատակասլաց և ուղղորդված աշխատանքն է գործատուների հետ, և այդ աշխատանքի շնորհիվ կարողանում ենք մենք նաև այս ծրագրերի շրջանակում, իրենց բացատրելով ծրագրի էությունը, կարգերը, և այդ դրա շրջանակում կարողանում ենք որոշակի քանակի թափուր աշխատատեղեր հավաքագրել, և արդեն մեր մոտ գրանցված շահառուներին ուրեմն ուղղորդում են գործատուների հետ, նրանց հետ միասին նաև աճախում են գործատուների մոտ, բանակցում ենք և կարողանում ենք որոշակի արդյունքների հասնել։ Դա շատ դժվար գործընթաց հատեղը ունենում, որովհետև ստեղ գործատուն ունի իր շահերը, տվյալ աշխատանք փնտրողը իր շահերը, և կարողանում ենք կոմպրոմիսի բերել, որ և արդյունքում այդ անձիկ կարողանում են ուրեմն տեղավորվել աշխատանքի։ Լինում են դեպքեր, որ նաև կադրերի հոսունության խնդիրը առաջանում, կան գործատուներ, որ ընդունում են, հետո ազատում են աշխատանքից, բայց այնպիսի գործատուների հետ ենք մենք աշխատում, այսինքն մենք նաև հետատարտ կապ ենք հաստատում այդ գործատուների հետ, մի 2-3 տարվա կտրվածքով ուսումնասիրում ենք նաև, թե մեր
կողմից գործողված գործաբանը աշխատանք փնտրողները աշխատում են իրենց, թե դուս են եկել արդեն այդ աշխատանքից, եւ դա նաեւ կարևոր գործընթաց է, ինձ թվում է, եւ այդ ուսումնասիրությունների միջոցով այդ աշխատանքները իրականացնում ենք։ Դա շատ դժվար աշխատանք է, բայց կարողանում ենք այդ ուղղությամբ աշխատանքներ իրականացնել, միտեղ հաջողվում է, միտեղ չի հաջողվում, ու աշխատում ենք, որ այդ ամենը կարողանանք իրականացնել։ Աշխատանքային իրավունքների պահպանման տեսանկյունից ինչ աշխատանքներ է իրականացնում աշխատանքի և առողջապահական տեսչական մարմինը, որոն Մազմանյան կխնդրեի ներկայացնել ձեր աշխատանքները։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության առողջապահական և աշխատանքի տեսչական մարմիններ տարվա կտրվածքով անցկացնում ստուգումներ, ունենք պլանավորված ստուգումներ, ինչպես նաև վարչական վարույթների հարուցում դիմում բողոքների հիման վրա։ Մեր ստուգումների արդյունքում բնականաբար հակին պարզվում են, որ որոշակի տեղեր աշխատակիցների պայմանները խախտում են, այսինքն այնտեղ կեղնի աշխատանքային իրավունքները որոշակի և աշխատանքային պայմաններից և առողջապահական աշխատանքային, ինչպես նաև կարող է հնարավոր բարձրացության արձակուրդի վերջնահաշվարկի հերաբերյալ։ Սակայն մի հետաքրքիր, ասենք, բան կա, որ այդ ուսումնասիրությունների ստուգումների մասին ժամանակ պարզվում է, դա ցույց է տալիս, որ նույն աշխատանքի համար, ասենք, մարզերում ավելի ցածր են վարձատրում, քան մայրաքաղաքում։ Դա նամանալ վերաբերում է շինարարության ոլորտին, ասենք, ընդհանրապես դրա համար 6 մասը հոսունություն, որ ասում ենք, դա դուրս է գալիս, որ որտեղ բարձր են վարձատրում, նույն աշխատանքի դիմաց, բնականաբար մարզերից գնում են դեպի մայրաքաղաք, որպեսի նույնը, ասեմ ձեզ, թե առևտրի ոլորտում, որովհետև եթե մեր մոտ մարզերում ասենք, թե առևտրի ոլորտում, առևտրականն են պարզապես խանութի վաճառողին վճարում են, ասենք, թե նվազագույն են, դեռ բնականաբար ամենաքիչ 150-200,000 են ստանում, դրա համար մարդիկ արդեն անկախ իրենց կամքից հոսունություն ակատավում այդ կատվեի, դրա համար չեն ուզում, ասենք, մարզերում մնան ու երիտասարդները փախում են, գնում են մայրաքաղաք։ Հանեց ընդհանուր, ասենք, դա է հիմնական պատճառը, իսկ ստուգումները բան մենք կատարել ենք միշտ էլ, ասենք, և ենթարկում ենք վարչական պատասխանատվության, ասենք, գործատուներին, և տալիս ենք կարգադրագիր հայտնաբերված խախտումները վերացնելու համար, որ ասենք, հետո գնենք տեսնենք կարգադրագրով տրված առաջադրանքները կատարված են, թե չէ։ Եվ ամփոփելով մեր քննարկումը, մեր զրույցը, կխնդրեի ներկայացնել այն քայլերը, որոնք պիտի ձեռնարկվեն երիտասարդների աշխատանքային իրավունքների պաշտպանությունը, պահպանությունը խթանելու համար։ Իրական շատ լայն հարց է, միանշանակ մեկը լուծում դեղատոմ ստեղ չկա, երկու հիմնական բան եմ ուզում ասել, նախ և առաջ զբաղվածության քաղաքականության, ինչպես ավել վաղ ասեցի, վերանայման, թարմացման կարիք կա։ Անշուշտ պետական աջակցման ծրագրերը որոշ չափով էս հարցը լուծում են, բայց նաև պետք է արձանագրել, որ երբեմն նրանց հասցեականություն և արդյունավետություն է ցածր։ Հողում կատարելով էլի պետական տեղեկատվությանը, պաշտոնական տեղեկատվությանը մեր մարզում 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ զբաղվածության ոլորտում ընդգրվածների թիվը կազմվել է, պետական ծրագրերի շահառուների մասին խոսքը գնում, թիվը կազմել է 243, որ ընդհանուր շահառուների ընդամենը 14%-ն է կազմում, կարծում սա բավականին ցածր ցուցանիշ է, ավելին կարող էր լինել։ Բացի այդ, խնդիրը, գիտեք, այս ծրագրերը, որ արվում են, անշուշտ իրենք կարևոր են, բայց ես կարծում եմ տեղային են, համակարգային մոտեցում է պետք, որովհետև նույն ստատիստիկան վիճակագրությունը շատ խնդրահարույց է, որովհետև ինչ-որ կետի ներկայացվում են ինչ-որ պահի ցուցանիշներ, բայց այդ ցուցանիշները շատ արագ փոփոխվում են ու վերահսկողություն չկա այդ արձանագրված ցուցանիշների նկատմամբ։ Ենթադրենք, պետական ծրագրերում ներգրավեցին, պայմանական եմ ասում, 100 հոգի, բայց պետական ծրագրերի աջակցման նրանք ունեն ժամկետայնություն ու անհայտ է համնում այդ ժամկետը լրանալուց հետո տվյալ երիտասարդ անհատը շարունակում է մնալ զբաղված, հա, թե ծրագրի ավարտից հետո էլի, այո, սա մեծագույն խնդիր է։ Այս մասով էլ եմ ասում քաղաքականության վերանայման, կա մենք ըստ բլոկների, ըստ գերատեսչությունների, իհարկե մեր առաջարկությունները ներկայացնելու ենք։ Ես այս պահին նաև կուզեմ որպես հասարակական կազմակերպություն մեր անելիքների մասով խոսել, քանի որ հետազոտությունը ցույց տվեց, որ իրավագիտակցության, աշխատանքային օրենսգրքի, աշխատանքային իրավունքների մասին գիտելիքների ահռելի պակաս կա։ Կարծում եմ հասարակական ոլորտը այստեղ անելիք ունի, որտեղ եթե տեղեկացված ես, ինչ-որ չափով պաշտպանված ես ու կարող ես քո իրավունքներին տեր լինել,
Կարիք կա նաև աշխատաշուկայում երիտասարդների մրցունակության բարձրացմանը միտված ծրագրեր իրականացնել, դրանք կարող են լինել եւ հաղորդակցության եւ գործարար արդի ժամանակներում կարևոր հմտությունների ձևավորման։ Այո, մարզաբնակ երիտասարդները հատկապես այս կոմպետենցիաների տեսանկյունից բավականին կարող են միջազգային տերմին է սրա փափուկ կոմպետենցիաներ են իրենք կոչվում։ Մենք ինքներս հա որպես կազմակերպություն հանդիսանում ենք գործատու եւ բազմիցս այս խնդրին աղերսվում ենք։ Կարծում եմ նաեւ մեծագույն խնդիրը այն, որ գործատու, աշխատաշուկա եւ մասնագիտական կրթություն այդ օղակների միջև որոշակի խզում կա։ Այսինքն բուհերը արտադրում են որոշակի քանակությամբ մասնագետներ, որի կարիք աշխատաշուկան հեչ չունի, ենթադրենք, ու այստեղից նաեւ գործազուրկների քանակն է արհեստական աճում։ Այսինքն այս սեգմենտների իրար ավել մոտ կանալու, իրար հետ ավելի շատ երկխոսության մեջ մտնելու եւ համատեղ ճանկերով քաղաքականություն մշակելու անհրաժեշտությունն եմ տեսնում նախ եւ առաջ։ Ես ավելացնեմ նաեւ երիտասարդներիս անելիքը, ես կարծում եմ, որ երիտասարդները բարձրագույն կրթություն ստանալուց հետո նաեւ պիտի աշխատեն շարունակաբար իրենց վրա, նոր գիտելիքներով զինվելու, արդի ժամանակներում իրենց գիտելիքները թարմացնելու մրցունակ, կարողունակ մասնագետ մնալու համար։ Ուրեմն պետական ծրագրերը, երբ որ իրականացվում են մեր կողմից, ուրեմն մեր կողմից եւ տարածքային կենտրոնի կողմից եւ նախարարության կողմից եւ միասնական սոցիալական ծառայության կողմից, ուրեմն պարտադիր մոնիտորինգի են ենթարկվում այդ ծրագրերը, այսինքն շահառուներին մի քանի տարվա կտրվածքով, 3, 4, 5 տարվա կտրվածքով, եւ մենք դրանով որոշվում է այդ ծրագրերի արդյունավետությունը, ինչ պիտի, քանի որ պետական բյուջեի ուրեմն գումարներ են ծախսվում այդ ծրագրերն իրականացնելու համար, ապա այդ գործիքակազմը օգտագործվում է ամեն տարի, եւ այն ծրագրերը, որոնք որ արդյունավետ են լինում, շարունակվում են, իսկ այն ծրագրերը, որտեղ որ խնդիրներ են առաջանում, կատարելագործվում են, փոփոխությունների են ենթարկվում, եւ այդ ծրագրերը շարունակվում են նաեւ իրենց ուրեմն գործողությունները իրականացնել այդ աշխատանքները մեր կողմից։ Իսկ ինչ վերաբերում է ծրագրերի թվին, ապա դա պայմանավորված է ֆինանսական միջոցների տրամադրումից, եւ Հայաստանի Հանրապետության տարածքում մոտ 49 միասնական սոցիալական ծառայության կենտրոններ գոյություն ունեն, եւ ըստ իրենց շահառուների թվով այդ ամենը պլանավորվում եւ այդ ծրագրերը իրականացվում։ Կուզեի դիմել երիտասարդությանը, եթե ցանկություն ունեն ընդգրկվելու զբաղվածության պետական ծրագրերում կամ որոշակի խորհրդատվություն ստանան այդ ծրագրերի վերաբերյալ, կարող են դիմել մեր մարզի, Տավուշի մարզի տարածաշրջաններում գտնվող միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններին, եւ մեր մասնագետները բոլորը մեծ սիրով կընդունեն ձեզ եւ կտան անհրաժեշտ խորհրդատվություն։ Ես կցանկանայի տեղյակ պահել, որ ՀՀ առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը բարբերաբար իրականացնում է իրազեկման սեմինարներ ՀՀ աշխատանքային օրենսգրքի վերաբերյալ, ինչպես ասենք տարածքային մարմիններում, այնպես նաեւ Facebook-յան պաշտոնական կայքերով, ու ցանկացողները կարող են միանշանակ ծանոթանալ, իրենց հարցերը հղել եւ ստանալ իրենց պատասխանը ցանկացած աշխատանքային օրենսգրքի հոդվածի կամ վերաբերման նկատմամբ։ Շատ բարի, շնորհակալություն քննարկման հարցազրույցի համար։ Ես վստահ եմ, որ մեր եթերաժամանակը մենք շատ կարևոր եւ օգտակար կետերի մասին խոսեցինք։ Շնորհակալություն, եւ արգելի հեռուստադիտողներ, մանավանդ սիրելի երիտասարդներ, իրազեկվեք ձեր աշխատանքային իրավունքների մասին, շարունակեք կրթվել, ինքնակրթվել, մրցունակ եւ կարողունակ երիտասարդ լինելու համար։ Մնացեք մեր եթերում, կհանդիպենք։